Կարոն Սաղաթելյան, քիչ առաջ ընտրություն կատարեցիք ձեր հայրենի գյուղում։ Այս ընտրությունները աննախադեպ են այն իմաստով, որ դաշնակցությունը մեծ թվով մասնակցություն ունի ընտրությունների, 36 համայնքներից 19-ում մասնակցություն ունի եւ ըստ էության երկրորդն է։ Իշխող ԿՊ-ից հետո երկրորդն է մասնակցությամբ։ Ինչով է սա պայմանավորում։ Նախ այս ընտրությունները տարբերում են նախորդ դիմ բոլոր ընտրություններից, որովհետև ընտրությունները տեղ են ունենում կուսակցական համամասնական ցուցակներով։ Ես չգիտեմ մեր պետությունը եւ հասարակությունը ինչքան էր պատրաստ համայնքների այսպես արագ հապճեպ խոշորացմանը եւ քաղաքական ընտրություններին, բայց սա այլևս իրականություն է։ Այո, դաշնակցությունը 19 համայնքում մասնակցում է եւ ընդդիմադիր դաշտից հայտ ներկայացրած ամենա մեծ հայտ քանակությամբ մեծ հայտ ներկայացրած քաղաքական ուժն է։ Ես բնականաբար քվեարկում եմ հայրենի գյուղում, չնայած 27 տարի գյուղում չեմ ապրում, բայց իմ ընտանիքը, հարազատները, ամեն ինչ կապված է գյուղի հետ եւ այսօր կատարեցին ընտրությունը։ Գյուղում օրերս խառաշփոթ էր, այսպես կարելի է ձևակերպել, եւ գործող իշխանությունը ամեն գնով փորձում է դիմերում իշխանություն հաստատել, եւ երեքորդ չհամբերեց, որպեսզի ընտրություններից հետո չերկարացրեց պայմանագիրը, որպեսզի ընտրություններից հետո գործող ղեկավարը մասնակցություն ունենա։ Սա այս երևույթը ինչով է պայմանավորում, ինչ նպատակ է հետապնդում իշխանության ասքայլը դիմելու։ Կոնկրետ գյուղի հետ կապված չեմ ուզում առադառնալ, բոլորին պարզ է ինչա կատարվում, իսկ ընդհանրապես ակնհայտ է, որ այս իշխանությունները ամեն գնով փորձում են նվաճել թիմ մարմինները եւ այդ նպատակին հասնելու համար որևէ քայլից, ապօրինությունից զերծ չեն մնում։ Այս ժամանակով պաշտոնակատարների նշանակումը դա եւս փորձեր ընտրությունների ելքի վրա ազդեցություն ունենալու համար։ Ակնհայտ է, որ իշխանությունը իր ողջ պետական ռեսուրսներով, վարչական լծակներով փորձում է ամեն քայլի դիմել, որպեսզի դիմերը եւս նվաճել, բայց ես կարծում եմ, որ պարտության եւ պատերազմի կուսակցությունը այն քաղաքական ուժով մեր երկրին բերել է այն չարիք եւ աղետ, չի կարող աջակցություն ունենալ մեր ժողովրդի կողմից, եւ վստահ եմ այսօր մի շարք համայնքներում դա կդրսևորվի։ Եվ ընտրություններից առաջ դաշնակցությունը եւ այն դաշինքները, որոնք դաշնակցության հետ հանդես են գալիս, կոչ արեցին միավորվել եւ այն պայմանով, որ հետընտրական շրջանում ԿՊ-ին որևէ թեկնածու չի միավորվելու։ Եվ սրա նպատակը ո՞րն էր, ինչ։ Դա մենք մեծապես կարևորում ենք, որովհետեւ շատ տեղերում որոշ դաշինքներ իրենց այլ ընտրանք կամ ընդդիմադիր համարող քաղաքական ուժեր կյանքցից է տվել, որ ընտրություններից հետո ընտրությունների նախընտրական շրջանում հանդես են գալիս իբրև ընդդիմադիր, բայց ընտրություններից հետո դաշինք կազմում գործող իշխանության հետ։ Այդ իմաստով ես մեծապես կարևորում եմ այն քաղաքական ուժերի կուսակցությունների դաշինքների հայտարարությունները, ովքեր ի սկզբանե հայտարարել են, որ որևէ պարագայում քաղաքացական պայմանագիր կուսակցության հետ հետընտրական դաշինք չեն կազմելու։ Սա շատ կարևոր է, որպեսզի մեր հանրությունը իմանա վերջապես ում է իր քվեն տալիս։ Եվ իշխանությունը ընտրություններին մասնակցում է մի քանի դեմքով, կարծես թե փորձեր իր համար, այսպես Գորիսի ընտրությունը, որ Արուշ Արշանյանը հաղթեց, եւ հիմա հանդես է գալիս մի քանի դեմքով, այսինքն ձևական ընդդիմություններ կան այս ընտրությունում։ Որտեղ ինչ որ իմաստով սա ավելի լավ է, որ թող դաշտը մաքրվի, հասկանանք վերջապես ով ով է։ Այո, արտախորհրդանական որոշ ուժեր կան, որոնք ըստ էության ԿՓ-ի կցորտնան, դա մեր վաղուց հայտնի է, եւ այն շրջանակներին համար, ում համար հայտնի չէ, կարծում եմ այս ընտրությունից հետո ավելի հստակ կլինի։ Սա է իրավիճակը, ակնհայտ է, որ մի շարք տեղերում արդեն կանահազանգեր տարբեր պատրվակներով, կեղծ ահազանգերի հիման վրա, որոշ ավականու թեկնածուների, շտաբի անդամների բերման ենթարկելու,
Դե վարչական լծակների մասին էլ չասեմ, ակնհայտատեսնում եք, թե ինչ են անում. Ժողովրդավարությունից, արժեքներից, մարդկանց ընտրության իրավունքը հարգելու կոչերով և լոզումներով իշխանության եկած խմբակը, տեսնում ենք, թե այսօր ինչ է անում և հանուն իշխանության ինչ է պատրաստ. Դիմության այս նպատակաուղված մասնակցությունը դիմերին հիմքում ունի դիմադրության շարժման ձեր կոչը, որ ամբողջ Հայաստանով մեկ դիմադրության շարժում է ձևավորվում, այս աննախադեպ մասնակցության հիմքում դա է։ Իսկ առաջին հերթին մասնակցությունը պայմանված է նրանով, որ քաղաքական ուժը չի կարող կարևոր քաղաքական իրադարձությանը չմասնակցել, և մենք մեր հայրենակիցներին պետք է տայինք այդ այլ ընտրանքը և տվել ենք, բայց սա նաև սրանց մանդատից զրկելու, նաև ինչու չէ դիմադրություն ցույց տալու իմաստով շատ կարևոր։ Եվ դիմընտրություններին նախորեին դուք նաև հայտարարություն էիք տարածել, այսօրվա ուղերձը ձեր քաղաքացուն ուղված ուղերձը ո՞րն է։ Չքվիարկել են քաղաքական ուժին, ով երկրին բերել է աղետ, զոհեր, հայրենիքի կորուստ, և չտալ է հնարավորությունը, որպեսզի այս աղետը շարունակել։